Հարգելի այրանակիցներ այսօր մենք բոլորս Հայաստանում եւ աշխարի բոլոր հայերชาติ համայնքերում մեծից փոքր կանգնած են գոյաբանական վտանգավոր սոհմանացին եւ մեր պետականությունը կործանելու աղետալի վտանգի արջև եւ այս ամենի գլխավոր մեղավորը Հայաստանի թուրքա-կենտրոնի իշխանությունն է ես այս աղետալի իրավիճակը կանխատեսել եւ պայքարել եմ այս իշխանության դեմ ամբողջ ներուժով հենց այնորից Երբ այս խամաճիկները բերվեցին Իշխանության, դա 2018 թվականի ապրիլն էր։ Այսօր ցավոք շարունակվում են մեր ողբերգական կորուսները, ու սրանք դեռ շարունակում են մնալ Իշխանության։ 5 տարիների ընթացքում աննահանջ պայքարը մղել այս կորցանարար խմբակի դեմ, վտանգավորություն չդնելով պայքարի հարtagների միջև։ Բոլորը ստեսնում են որ ոմակ ժամանակի ընթացքում ընկրկել են։ Ոմակ տարատեսակ պատճառներով ընդհատել են պայքարը։ Ոմակել ընդհանրապես հերացել են պայքարից։ Սա իրենց որոշումն է։ Ես չեմ ընդհատել, եւ ավելի աննահանջ շարունակելու եմ 2018-ին սկսած պայքարը, եւ միասին հասնելու ենք հաղթանակի, որովհետեւ գործելու ենք հանուն մեր պետության եւ պետականության։ Ազգային միասնության եւ անվտանգ արժանապատիվ Հայաստանի։ Հայտարարում եմ հայազգային ճակատ համազգային շարժման մասին եւ միանում եմ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Արշակ Ղարապետյանի կողին։ Հարգելի հայրենակիցներ։ Մենք բոլորս պետք է բռունցկվենք միասնական դառնանք։ Ճնճենք մեր ժողովրդին իրար դեմ թշնամացնող ցեղն ու սպիտակը և բարձրացնենք մեր երագրույնը բնուցկենք հանուն հայրենիքի հանուն աշխարհաճյուռ հայության իրական խաղաղության հանուն արժանապատիվ հայաստանի եւ ազգային զարթոնքի ու վերածնության հանուն մեր հաղթանակի եւ մեր հավատի առաջ աստված